Իմ քծին։ Արեք։ Ողջունում եմ ձեր մուտքը Վարդաձորի միջնակարգ դպրոց 40 տարի անց։ Վարդաձորի միջնակարգ դպրոցը սկսած 1974 թվականից տալիս է շրջանավարտներ։ Դուք մենք հանդիսանում ենք մեր դասարանը, հանդիսանում է առաջին Վարդաձորի միջնակարգ դպրոցի առաջին շրջանավարտները։ Եվ վերջերս նշեցինք մեր 50-ամյակը։ Դուք այսօր նշում եք 40-ամյակը։ Ես ցանկանում եմ, որ սրանից հետո ոչ միայն 40-ամյակ նշեք, նշեք 50, 60-ների։ Ձեզ, ձեր ընտանիքներին, ձեր երեխաներին, ձեր թոռներին, ձեր թոռներին, բոլորին առողջություն։ Եվ ամենակարևորը, քանի որ դուք գնում եք Վարդաձորի միջնակարգ դպրոցում, ձեր երեխաները թող մեծանան միայն խաղաղ երկնքի տակ։ Նշեք 40-ամյակներ, 50-ամյակներ նշեն ձեր երեխաները, ձեր թոռները մինչև անգամ։ Ողջունում եմ բոլորիդ, ես երկար չեմ խոսում։ Ինչ նպատակ որ ունեք, թող Աստված բարին կատարի։ Ինչ ասեմ։ Իսկ հիմա Հարգելի պատճառը թե հիմա։ Կարդանք անունները, որ էս են մեր։ Ես չեմ պատրաստ առաջ են մենք դա արել, մենք յուրաքանչյուր այդ սցենար։ Ուշացումով, բայց Յուրաքանչյուրը ում անուն կարդում է, ասում է, լսեք, մի երկու րոպեի սահմաններում իրեն ներկայացնում է, ինչ է հասել դպրոց ժորա, խնդրեմ։ Բայց տեղից էլ կարեր ասել, է։ Տեղից էլ ասել, օրենան։ Ինչ պետք է սա։ Նվիրելով ծաղկեփունջը աղջիկներն։ Աստված պահ։ Մեհեր Գալստյան։ Չկա Մեհերը։ Ամուսնացածին 9 տղա, ամուսնացածին վեցադեր թոռ։ Աստված պահ։ Դրանք ամենախոճախը ո՞րն են։ Լա նախդի օր վեր Հակոբյան նովելա, չկա։ Չկա, էս։ Աստված պահ։ Ամուսնացածին ունեմ երկու երեխա, տղաս ամուսնացած է, աղջիկս չէ։ Նոր է բանակս ամուսնացած չի։ Լավ աղջիկ ճարի։ Ունիմ երեխա, վեցադեր թոռ։ Աստված պահ։ Ախի լավ, վեցի վրա է, վեցի վրա է։ Ներսիսյան Նազիկ։ Շատ շատ ուրախ եմ, որ ես ձեզ տեսա, ամուսնացած եմ ես դասարանցուս հետ։ Ունեմ 5 հատ թոռնիկ, տղա երեխա։ Աստված պահ։ Շահբազյան Արայիկ։ Ողջույն եմ բոլորիդ, շատ շնորհակալ եմ, որ բոլոր ներկա եք, շատ գոհ ենք բոլորից էլ։ Ամուսնացած եմ, ամուսնացել եմ դասընկերուհիս հետ։ Այսօր իմ համար շատ մեծ տոն է, համը 40-ամյակն ենք դասընկերում նշում, համ ամուսնության 40 օրը, 40-ամյակն է, որ ամուսնացել եմ դասընկերում։ Լավն է, բռնացուցեր ես։ Վեց թոռնիկ ունեմ, որից մեկն էլ այսօր ծնունդն է թոռնիկիս։ Աստված պահ։ Էլ էլ ասից Գերեք։ Ձեզ, լավ դասընկերներ, լավ համադասարանցիներ։ Ես ապրում եմ Ռուսաստանում, ամուսնացած եմ, ունեմ մի հատ տղա 25 տարեկան, անունը Հայկ, դերի մի պապայիս անուն։ Ամուսնացած ենք, ունենք երեք երեխա, աղջիկ, երկու տղա։ Շնորհավոր եմ։ Տեսքի առիջ։ Ամուսնացած է, երկուսն էլ Մերը Տոտամարին կստինեմ։ Շատ ուրախ եմ հանդիպման համար։ Ամուսնացած եմ, ունեմ 4 երեխա, 8 թոռ։ Օ, օ, արդեն 8 մեկը, 8 մեկը։ կանգնած նայում եմ, շատ հոգեհարազատ իրավիճակ է, այս աշակերտների սովորել այսպես դեմ դիմաց նայել։ Շատ ուրախ եմ այսօրվա համար։ Կներեք, որ մի երկու նախադասություն ավել ասեմ։ Հայաստան աշխարհում տղամարդիկ են որոշում ամեն ինչ։ Այսօրվա որոշում կայացնողները մեր հայ աղբերներն են։ Ապրեք, շնորհակալ ենք այս ամեն ինչի համար։ Ես էլ որպես վարդաձորցի, որպես այս դպրոցի մշտահմա ներկայացուցիչ ողջունում եմ ձեզ, թող այս դպրոցը հավիտյան հնչի, զանգը ղողանջի, այս դպրոցը թող լինի մեր գոյությունը, լինի մեր գոյության առհավատչյան, լինի մեր ներկա լինելիության համատեղելին, ինչը որ մենք անում ենք հիմա։ Շատ գեղեցիկ օրեր է եւ էլի կլինեն, ուրիշ դասարանցիներ էլ են հավաքվում եւ ես միմիայն ուրախ եմ։ Սփռված աշխարհում եք, ես գիտեմ, որ շատ մարդիկ, շատ ընկերներ օտարափերում են ապրում, հոգով վերադարձեք հայրենիք, եկեք մեր վերջին հանգրվանը միևնույն է այստեղ է, հարստացրեք մեր երկիրը եւ ավելի հաճելի է այդպես։ Ես էլ Մխիթարյան Անահիտն եմ, անունս Դիանա երկրորդ, ունեմ 4 երեխա, 3 աղջիկներս ամուսնացած են, ունեմ 9 թոռ, եւ պատրաստում եմ տղայիս։ Ներկա պահին ոչ։ 9, 9 էլա։ Կարապետյան Անժիկ չկա, հա։ Անժիկ։ Յովա Հայրապետյան։ Ամուսնացած եմ, ունեմ 3 երեխա, 9 հատ թոռ։ Ին։ Լավ, լավ։ Այստեղ կարդամ, գրեք տղա։ Շատ հաճելի է, իմ լավ աղբերներ, քույրեր, այսօր մեծ տոն է բոլորիս համար, ինչ վերաբերում է ընտանիքին, մի անգամ նորից ևս ներկայացնեմ, ունեմ 5 թոռնիկ, մի հատ էլ մադամ։ Մտքում, մտքում։ Որ մոդորեր ծնվի էլ կաշխատիսի։ Այ շատ ուրախ եմ բոլորի տենալուց, իմ մասին ինչ մի հատ կին, երեխա, 4 հատ էլ թոռ։ Բոլորիդ ողջունում եմ։ Շատ-շատ այսօր ուրախ տոն է մեր բոլորիս համար։ Ողջունել էի։ Ցանկանում եմ ձեզ բոլորիդ աղոթում, որ ասենց միշտ իրար հետ մասնակցենք։ Կան իհարկե մեր քույրերից բացակա, հարգելի բացակա, շատ սիրով ուզում եմ մեզ հետ լինել, բայց հարգելի պատճառներով ես ունեմ 3 երեխա, 8 թոռ։ 8 լավ, Աստված պայ։ Լրիվ դեմքեր են դասարանից է, ծանոթ է։ Տարեկան բարի ուրախիկ շատ։ Ամուսնացած եմ Երանոս գյուղում, ունեմ 2 տղա, մեկ ամուսնացած է, մեկն էլ խալաստու է։ Մկրտչյան Արեգնազ։ Ես մեր գյուղում եմ ամուսնացել, ունիմ 4 հատ երեխա, 5 աղջիկ, 3 տղա։ Ինչ, շնորհակալ եմ լրիվից, այս լավ կազմակերպության համար, հաճելի է տենալ լրիվին, օտարությունից եկել ենք, հատուկ այս ուրախության եմ մասնակցել։ Շատ շատ շնորհակալ եմ։ Պետրոսյան Սոնիկ։ Ամուսնացած եմ դասընկերոջս հետ, ունեմ 3 երեխա, 9 թոռ։ 9 հատ լավ։ Բոլորիդ ողջունում եմ, Ալոպետ ջան, հաճելի կներ, որ մեր ընկերներից բոլորը ներկա լինեին, ոնց որ իրոք մենք մեզ զգում ենք, այն փոքր երեխեք ժամանակ, ոնց էր դպրոցի ժամանակ, զգում ենք իրոք այդ օրը։ Ասեմ իմ մասին, ունեմ 4 երեխա, իրեք ամուսնացած են, ունեմ 5 թոռնիկ, մի թոռնիկ էլ ճանապարհին է, մի ամսից կծնվի։ Աստված, Աստված։ Բարով։ Այդ աստեղ չի, չեն առնում։ Գերավ, գերավ, Տոնոյան Ալիսան։ Շնորհավորում եմ բոլորս ես մեր 40-ամյակի կապակցությամբ, շնորհակալություն, որ բոլորս հավաքվել են, շնորհակալություն մեր տղերքին, որ կազմակերպել են այսօրվա առիթը, ապրեք դու, շնորհակալություն։ Ամուսնացած եմ, 4 երեխա ունեմ, 11 թոռ։ Մո։ Իա։ Ալիսա ջան։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլորին, որովհետև ես երրորդ դասարանից եմ գնացել ու մինչև հիմա ինձ հիշել են ու հրավիրել են, բոլորին շատ շնորհակալություն։ Ես վերադարձել եմ իմ գյուղ, իմ ծնողներս, ինչպես գիտեք, երկուսն էլ ուսուցիչ են եղել, իմ այս երկրի, այս հողի, իմ հողն է, իմ գյուղն է, չնայած արդեն երկար տարիներ գնացել եմ, ձեզ լքել եմ երրորդ դասարանից։ Հիմա ցավոք սրտի էլի ապրում եմ հայրենիքից հեռու։ Մի խոսքով, դեռ աշխատում եմ, աշխատունակ եմ։ Ունեմ երկու երեխա, երկու տղա թոռ, վալա, այսքանը։ Աստված պահե։ Դավթյան Հարություն։ Չկա։ Շնորհակալություն եմ հայտնում այս գեղեցիկ միջոցառման համար, որ մեզ հիշել եք, հավաքել եք, շատ շնորհակալություն, ախպերներ ջան։ Ամուսնացած եմ, ունեմ մի աղջիկ, երեք թոռնիկ։ Աստված պահե։ Իրակ հատ հումորով ներկայանալ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար, շատ հաճելի է, մենք սա Ժողովուրդ, լավ։ Սա քուրախբերին կեղերինք, ես իրեն դաստիարակությունը մեր դասատուներուց ա կգա։ Հազար փառք ու պատիվ մեր գնացած դասատուներուն, մեր կողին ով էր կա առողջություն, երկար տարիներու կյանք, սա դեռ գիտակ, ես էլ պսակված եմ, ունեմ մի սարայագին մի հատ կնիկ, իրակ հատ երեխա, երկու տղա, մի աղջիկ, յոթ հատ էլ կա, ժողովուրդ ջան։ Յոթ հատ։ Ամուսնացած եմ, ունեմ երեք երեխա, երկու թոռ։ Մեր Բոստոնին լե հարևան։ Հաճելի է, շատ ուրախ եմ։ Ես էլ երեք երեխա ունեմ։ Աղջիկը շաբաթը, տղաները թուրքի։ Ուրեմն ուշ ես պսակել։ Եվ քույրեր և եղբայրներ, շատ հաճելի է, որ հավաքվել ենք այսօր այստեղ, այս միջոցառման կազմակերպողներուն էլ առողջություն անի, հաջողություն անի, միշտ այսպես սաղս հավաքվենք իրար վրա, մեկ մյուսից անպակաս է, միշտ ուրախ լինելու համար հավաքվենք, չորսը դուստր, մի հատ տղա։ Ունեմ ութը թոռ, չորս աղջիկս պսակված է, տղեն էլ քուջուր է։ Աստված պահե։ Շատ շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Ունեմ, ամուսնացած եմ, ունեմ երկու լավ երեխաներ, հինգ թոռնիկ։ Աստված պահե։ Եղբայր ջան, ուրախ ենք այս միջոցառման համար, պսակված եմ, ունիմ երկու երեխա, հինգ թոռ։ Աստված պահե։ Ամուսնացած եմ, ունեմ մի հատ աղջիկ, մի հատ էլ թոռ։ Աստված պահե։ Յուրի Գալ։ Աղջիկներ, շնորհավորում եմ ձեզ բոլորին այսօրվա կապակցությամբ։ Դիմացն էլ նոր տարի է։ Ձեր գալիք նոր տարին Սուրբ Ծնունդ շնորհավորում եմ ձեզ, շնորհավորում եմ։ Ունեմ երեք երեխա, երկու դուստր, մի տղա։ Դուստրներս ամուսնացած են, ունեմ երկու թոռնիկ։ Աստված պահի։ Շատ ուրախ եմ, որ այսօր հանդիպեցինք։ 40 ամյակ ենք նշում, տղա, երկու թոռ, տղա, երկուսն էլ այստեղ սովորում են դպրոցում։ Աստված պահի։ Ժողովուրդ ջան։ Քանի հատ է քոր ամենախոճա, ամենախոճա։ Ամենախոճա։ Որ ես մալ հավաքվերին, ու ես մալ նշինք ես 40-ամյակն, ես շատ ուրախ եմ, որ սինք ես մեր դասընկերները, դասընկերները ուսման իրար միշտ կազմակերպինք, միշտ իրար հիշերինք, ծնվել եմ Վարդաձորում, ապրել եմ Վարդաձորում, ավարտել եմ Վարդաձորում, ունեմ 5 երեխա, 3 աղջիկ, 2 տղա, ունեմ 14 հատ թոռ։ Ամենը Ես դու դոսկի առի, հա։ Իմենա դու։ Աշոտ Նադոյան։ Շատ հաճելի բոլորի 40 ճանապարհորդություն, հաջողություն, որ միշտ սենց հավաքված մի քուր աղբոր նման հավաքվենք, պաստյանի սենց նշենք մեր 40-ամյակն, 60-ամյակն, 80-ամյակն։ Ես էլ ամուսնացած եմ, ունիմ 4 երեխա, 3 աղջիկ, մի տղա, աղջիկներս ամուսնացած են, ունիմ 5 թոռ։ Աստված պահի։ Բարև բոլորին, շնորհակալություն հարգելի դասատուներից, բոլորից, կազմակերպիչներից, պսակված եմ, ունիմ դուստր, երկու տղա, երկու թոռնիկ։ Աստված պահի։ Ես ամոթ չկարամ հերդետամ։ Մացեք, 14 հատ։ Բանը բար չունեցել։ Շնորհավորում եմ բոլորս այս հավաքի համար։ Ամուսնացած եմ, ունեմ 3 երեխա, 7 թոռ։ Այստեղ, ո՞նց կա։ Ուրեմն սարգել ենք գերներ։ Շնորհավորում եմ մեր 40-ամյակի կապակցությամբ, սիրելի դասարանցիներ, սիրելի դասընկերուհիներ, շնորհավորում եմ ձեզ, ցանկանում եմ ձեզ վրա ուրախ տարի, ուրախ բաներ, ուրախ բաների արժանանաք։ Ես էլ ունեմ երկու տղա, մեկ դուստր, ունեմ 4 թոռ։ Աստված պահի։ Աստված պահի։ Շնորհակալություն, կարող եք նստել։